Հարև ձեզ, բարեկամներ, այսյան օրը զորդերնս ձեզ, պիտի ծնձանք և ուրախը լանք այսօրվան մեջ։ Փարապանության շատ նյութեր գուքան, այո, երբ որ տելեֆոնով իրարու կապված ենք և եկեղեցին աղոտքի նյութերը կղրգեն, վերջին երկու օրերը փառք կուտամ դերոջը, որովհետև այդ պատասխանները, որ եկերեն աղոտներու, անոնք կղրգեն և գսեն մենք էլ ուրախանանք այդ անձերուն հետ, որ աղոթեցինք և դերը պատասխանեց։ Այո, բայց թեր պիտի երթանք դերոջը, որովհետև ամեն օր նյութեր գուքան, ամեն օր սիրտերնիս կգոդրի, ամեն օր նեղություններու մեջ ենք, և երբ որ կգարթամ սամոսները, Թավիթալ ինքնալ գիտեր, որ չափ նեղություններու մեջ էր ինքնալ, քանի որ իր սամոսները միշտ դերոջը կգանչեր։ Երբ որ այսօր աղոտ կնեի, ուղագի ըսկացի, որ երբեմն բադերու արջև կգայնինք, որ աղոթենք, և այդ բադերը մեզի համար աղոտքի բադեր թողլան, որ դերը վերցնե այդ բադերը, այդ նեղությունները, այդ վարգյանները, քանի որ երեգալ, երբ որ ընկերուի մեդ Քուեթեն նվերքույրը իրենը տեքստով գաղոթեինք, գխոսեինք, կրեց, որ շատ դժվար օրեր գանցնենք, որովհետև այնտեղեն զույգը իրենց 3 տարեկան աղջիկը թաղեցին, հողին հանցնեցին, և այս դժվար վիճակներու մեջ միակ մեր մխիթարությունը դերն է։ Երբեմն խոսքեր չունինք, որ մենք անձնական գրնանք ասել, բայց երկրորդ Գորընթացիսի մեջ գսե, որ հայրը մխիթարության ձեզ մխիթար է, որպեսի թուքալ ուրիշները մխիթարեք։ Առաջին Կոլոսսեր և 4-րդ համարները։ Եվ շատ անգամ մենք միան պիտի աղոթենք, որ հայրը մխիթարության մեծ աստված ունինք, ամեն բան ինքը գիտե, ինքը մեզ մեր լավ գիտե, և ինքն է, որ կմխիթարե մեզ այս մեր նեղություններու մեջ։ Երբ որ Թավիթի կյանքը կգարթամ, այո, երբեմն նոր կդագարան, երբեմն հին կդագարան, և գուզեմ աստվածաշունչին ամեն խոսքերը գարթալ, որովհետև կյանք են անոնք մեզի։ Եվ երբ որ Թավիթի կյանքը կգարթայի, շատ զարմանալի օրեն այս գլուխները 18-րդ գլուխեն կսկսի, և գարձես թե քանի գլուխ, որ թեր կգարթամ թեր մեջն եմ, այս Թավիթը գվազե սավուղի արջևեն, քանի որ սավուղը գուզե զինք մերցնել։ Եվ երբ որ կացի 18-րդ գլուխի մեջը, համար մգա, որ կհասկնանք, որ ինչու սավուղը նախանցեցավ իրեն, որովհետև երբ որ գգարթան 28-րդ համար 18-րդ գլուխ, և գսե, և սավուղ երբ տեսավ, որ հասկացավ, որ դերը Թավիթի հետ է, թե տեսավ և թե հասկացավ, որ դերը Թավիթի հետ է, սավուղ ինքը վախծավ Թավիթեն, և սկսավ անոր յետևեն երթալ, որպեսի մերցնե իրեն։ Եվ երբ որ գգարթանք Թավիթի մասին, Թավիթ կսե, բոլոր սավուղի ձարաներեն ավելի իմաստությամբ կվարվեր ամենուն հետ։ Ուղագի դերը Թավիթի հետ երսելով նախանցով լեցված սավուղը կփորձեր զինքը մերցնել։ Եվ երբ որ գգարթանք քանի համարներ, քանի գլուխներ, և Հովնաթանը սավուղի տղան Թավիթի հետ այնպես մոտ եղան սիրտ-սիրտի բարեկամներ, որ անալ զինքը քաչալերեց դերոճմով, Թավիթալ վախծավ, Թավիթալ քնած դերոճը, և քաչալերվեցավ դերոճմեն։ Եվ երբ որ հարցուցի դերոճը, ասի, դեր ինչ էր այդ զորությունը, որ Թավիթ գրծավ թիմանալ, քանի որ դեղ մգսե, որ ուղագի ինքը թե լերներու մեջ, թե անաբատներու մեջ, և ամեն ադեն գվազեր սավուղեն, գպախեր սավուղեն, և երբ որ, այո, ամեն է մեծ գիրկը, որ շատ անգամ կգարթանք, անալ մեր սամոսացն է, որու մեջ ամեն սամոսները, այո, գան սամոսներ, որ ուրիշներ ակրեցին, բայց մեծ մասը Թավիթի սամոսներն են, և ամեն անգամ, որ կգարթանք, կգիտնանք իր սիրտը։ 37-րդ գլուխ, առաջին համարը գսե, Թավիթ ինքը գանչեց դերոջը, և ասավ. Չարերուն համար մի նեղանար, մեզի գսե, անորություն կործողներուն մի նախացիր, վասնզի անոնք խոդի պես շուտով պիտի գործվին, և գանանց խոդի պես պիտի ելան, դերոջը հուսա, փարությունը երկրին վրա բնագե ու ճշմարտության մեջ արածվե, և դերոջմե ուրախացիր, վասնզի անիգա կուտա քեզի քուս սրդիտ
խնդրվածքները եւ դերոջը հանցնեք քու ջամփատ եւ վերջա գգարտանք ամեն քլուխներում մեջ 55-րդ քլուխը քաչի եւ գգարտամ եւ գսե ես իմ աստուծույս պիտի կանչեմ 16-րդ համարը եւ դերը զիս պիտի փրկե եւ այս համարը շատ սիրեցի մամաս շատ անգամ այս համարը գուտա ինձի 17-րդ համարն է իրիգուն արդու եւ գեսոր բիդի փողոքեմ ու հարաչեմ եւ դերոջը բիդի երթամ արդու գեսոր եւ իրգուն ես աստուծո բիդի կանչեմ իրգուն արդու եւ գեսոր բիդի հարաչեմ եւ անիգա բիդի լսեին ցայնես եւ եշա 22-րդ համարը քու հոգը դերոջը վրա չկե ու ան քեզ բիդ խնամե եւ անիգա հավիդյան սասանություն չդար արդարին եւ ուղագի գսե որ դերը մեզի մեր հոգը երբոր իրեն վրա պիտի ցկենք մենք այո հավիդյանս պիտի չի սասանիկ քանի որ գսե ես դերոջը պիտի հուսամ եւ երբոր 55-րդ գլուխին այդ համաները գգարթայի եւ անշուշտ դերոջը գգանչե Տավիթը 51-րդ գլուխին առաջինը որ ինքը իր մեղքին ադենը կանչեց դերոջ այո բայց քիդեր դերոջը ողորմությունը որով դե վազեց նորեն դերոջը եւ սա ողորմեն ջովասված քու ողորմությանը դամեմատ քու արատ քտուճանը դամեմատ չնչե իմ անցանքներս եւ մենք ուղագի գրնանք դերոջը երթալ մեր նեղություներու մեջ ամեն վիճակի մեջ գնանք դերոջը վազել։ Վասիզի այս աստվածը մեր աստվածն է հավիդյանս հավիդենից։ Անիգա բիդի առաջնորդե մեզ մինչև իմա։ Այսօր վազենք դերոջը, այսօր գանչենք դերոջը եւ առաքյալներն ալսին մեծ է մեր մեջ ապրող Քրիստոսը։ Քրիստոս է մեր հույսը եւ երբ որ գարտացի այսօր, այո, Հովանես առաքյալի նամակը, որ առաջին գլուխ Հովանես գկրե իր 4-րդ գլուխի մեջ եւ 4-րդ համարին մեջ գսե Թուք աստուծմեիք որդիակներ եւ անոնց հաղթեցիք քանզի մեծ է անիգա որ ցեր մեջն է քան թե անիգա որ աշխարհին մեջն է մեծ է մեր աստվածը որ մեր մեջն է այսօր Դերո օրտնեցես այսօր